Այս ու խոսիմ այս Սամոսեն բխած կետևիալ հինգ պարելու մասին, որ կգարտանք այս ուղան Սամոսի մեջ, որոնք են առաջին դերը կպատասխանեն, ասված կպատասխանեն, ասված իր ուզած ժամուն կպատասխանեն, բայդ ասված կպատասխանեն, չկա հարցումը, որ հավատացյալ մարդը կհարցն է Աստուծո, և ասված չպատասխան է այդ մարդում, այն ժամանակ սակայն, երբ ին ուզե, որ այդ հարցին պատասխանը դա մարդում։ Եթե մենք գաղութենք, և նույն վարգյանի մենք պատասխան մգստանանք Աստուծմ է, բատճարը, նախ թերևս հավանապար, մենք մեր հավատքի մեջ այնքան զորեղ չենք, որ բետքեղաց մագարթակով լսեին կամ լսեն Աստուծո պատասխանը, որ կուտա մեր հարցումին որպես պատասխան, և կամ ասվածին ուզե, որ մենք փոլորս սպասենք իր պատասխանին, և ինքը պատասխանը մեզ այն ժամանակ, երբ մենք պատրաստ կլանք այդ պատասխանը լսելու։ Հայց դերը կպատասխան է։ Կարևոր չէ մեզի համար, և ոչ մեկիս համար, թե ասված երբ պիտի պատասխան է։ Ասված չի մանդրամասներ, թե ինք երբ պիտի պատասխան է։ Բայց ասված կվստահեցին է մեզի, և մեզի փոլորիս, որ ինք կպատասխան է։ Չկա մարդը, որ դժվարություն իր կյանքի մեջ, չկա մարդը, որ կյանքի մեջ ապրի այնպիսի բահեր, ուր իսկապես ինքսինք անզորս կա, տգարս կա, տակնաբածս կա, լկվածս կա, այդպիսի մարդը չկա։ Ամեն մարդը իր կյանքին մեկ հանքրվանին այս փորձառություններ պիտի ապրի։ Ասված երբեմն ուշ կպատասխան է այդ մարդում, այդ մարդը գրնասը լարդում, և այդ մարդը գրնալ ես, մենք բոլորս, որովհետև ասված մեզի հասունության նկարաճնորդ է, որովհետև ասված մեզի կստորվեցն է, որ ճիշտ ժամանակին մենք պիտի ստանանք մեր պատասխանը, անպերության պիտի դոգանք կյանքերի գող բոլոր դժվարություններում, անպերության պիտի դոգանք և սպասենք Աստուծմեի քարիք օրհնության, դոգանք դժվարություններում և սպասենք օրհնության։ Այո, ասված կպատասխան է իր ուզած ժամուն, իր ուզած ձևով, բայց երբ որ այդ պատասխանը մեզի իսկապես օրհնություն պիտի դառնա։ Առաջին կետ, չկարծես որ ասված լուր պիտի գնա։ Ասված կպատասխան է, կպատասխան է, որ տուն պատրաստվաս, կպատասխան է, երբ ինք հարմար տեսնե, բայց պիտի պատասխան է, բոլորիս կմնա հավատքով սպասել ասվածային պատասխանին, որ մենք որպես հարցում կամ դժվարություն, կամ ցավ, կամ դակնապ դրած ենք Աստուծո ոտքերին առջև։ Առաջին կետ, ասված կպատասխան է։ Երկրորդ կետ, ասված կտեսնե։ Ասված կնշմարեն։ Ամբողջ դիեզերտը շարժով ասված, որ վեր է կամ մեր աշխարը, մեր շուրջ եղող պոլոր բոլորակները, ամբողջ դիեզերտ են վեր է ասված, ասված այդ պոլորին մեջ են կեզ գտեսնե։ Դեսեք ինչ կսես Սամոսը։ Ասված կտեսնե խոնարները։ Եթե մենք կարծենք, որ մենք չենք տեսնվիր, բայց ասված մեզ տեսնե։ Եթե մենք կարծենք, որ մենք չենք կնահատվիր, բայց ասված մեզ կնահատել։ Եթե մենք սկանք կնահատվելու, մարդ ենք որովհետև։ Եվ չենք ունենալ մեր շուրջը մարդիկ, որպես մեզ կնահատեն, այսօր ուկած պատաշունչը անգամ ևս վստահեցնելու մեզի, որ եթե մարդիկ չտեսնեն, եթե աշխարը կեզ չտեսնեն, հապա Աստված կեզ պիտի տեսնեն։
Այո, երբեմն կնադան, երբեմն դեսնվին, ուզեմ մարդը իր շրջանագեն։ Սակայն Աստված այսօր ուկա մեզի բացատրելու, և Աստված ուկա մեզի սորվեցնելու, թուն կդեսնվիս մի մտահոգվիր, թուն ինձ մե պիտի դեսնվիս։ Եվ եկեք մեի մնը ժանի վրա տնենք, գշիրքի վրա տնենք, թե որ մե դեսնվիլ մենք պիտի նախընտրեինք, արդյոք դեսնվիլ միայն մարդուց մեն, դեսնվիլ աշխարհեն, կամ դեսնվիլ արարիչեն Աստուծո մեն։ Եվ ահա հետևյալը կսեր Դավիթ թագավոր այսօրվա Սամոսի մեջ են, Սամոս 138, «Բարձր է դերը, բայց կտեսնեմ խոնարհները»։ Շատ բարձր է Աստված, մենք այնքան խոնարհ ենք, այնքան թույլ ենք, այնքան դգար ենք, գրեթե ոչինչ, հարաբերաբար այս ամբողջ մեծ տիեզերքին, բայց Աստված խոստացած է, և Աստված գսե, որ ինք քեզ պիտի դեսնե, և ինք քեզ կդեսնե։ Երկրորդ կետ, թուն քեզ ճանցուր Աստուծո, թուն քեզ ցույց տուր Աստուծո, գուզես, որ Աստված քեզ դեսնե, պետք է խոնարհիս։ Եթե շատ ուրիս Աստված քեզ կնշմարե, հերու ենք ու ճանչնա, այդ չի չուզեր դեսնե, բայց երբ խոնարհիս Աստված քեզ կդեսնե։ Դարօրինակ է, մեզի համար անըմբռնելի է Աստծո մտածողությունը, Աստծո գործելաոճը, որ Աստված գնային խոնար մարդու և խոնար սրդին, և կտեսնե մարդը, կճանչնա մարդը, կընդունի մարդը։ Երկրորդ կետ, ուրեմն, մեր դերը դեսնող դերը, մեր դերը իր աչքերը չէ պահած։ Դժվարություններ ունիս, Աստված կդեսնե։ Մարդիկ դժվարություն կտան քեզի, Աստված կդեսնե։ Թուն բարիք կկատարես, բարաբի չեր կար, մի մտահոգվիր, Աստված կդեսնե։ Եվ կարևորը այն է, որ Աստված քեզ դեսնե, կարևորը այն է, որ Աստված քո բարեգործությունը դեսնե։ Եվ այդ խոսումն է, որ այսօր անգամ ևս ներառցվի բոլորիս, թե դերը կդեսնե։ Երրորդ կետ, դերը կպաշտպանե։ Դերը կպաշտպանե։ Աստված կպատասխանե, Աստված կդեսնե, և կանցնի գործի, Աստված կպաշտպանե։ Մարդու կարողությունները չեն բավեր, որսին կպաշտպանե։ Մարդը չի բավերի իրանցին, ասի պետք է հստակելով բոլորիս համար։ Կան բահեր կյանքիդ մեջ, երբ դժվարությունները, աշխատանքները, գործերը այնքան կպարտվին ու կպարտվին, որ ու հոգևոր կառուցվածքովը հանդերձ, թուն չես կնար առանցինը լուծել այդ դժվարությունները, թուն պետք է մեկումը թիմես, և այդ մեկը միշտ պետք է Աստված ընդ քեզի համար։ Աստված, որովհետև պաշտպանող Աստված է, Աստված, որովհետև օգնող Աստված է, ան որ ինքսին կվստահի Աստուծո, այդ մարդը ամոթով չի մնար, գվայելե ամբողջական զորակցությունը, գվայելե ամբողջական ուժեղացում Աստուծմեն, որին կարողանա այնքան թարմալ դոգուն կյանքի դժվարություններու մեջ, որ Աստվածային ուժով կարողանա հարտել, այսինքն լուծել ամեն տեսակի դժվարություն։ Ով է այն մարդը, որ պաշտպանության կարիք չունի։ Ամեն օր ամեն կսալ մենք պետք կսկանք Աստվածային պաշտպանության, բայց արդյոք կհավատանք այդ պաշտպանության, թե մեզի համար մտածումն է, թե Աստված մեզ կպաշտպանե։ Կհավատանք, որ Աստված մեզ պիտի պաշտպանե։ Հոգ օր մնասա, նույնիսկ եթե Աստված ձիս մահվան մատնե, մահվան հանցնե,
Ես կվստահիմ Աստծո։ Այս մագարտակի վստահությունը մենք ունենանք Աստծո նկատմամբ, որ հոբին եկած պաշտպանությունը վայել ենք Աստծո մեջպես, որ եկավ հոբին նույն նախամեսի բոլորիս։ Անակստություն, դժվարություն ընտանեկան, անձնական, ընկերային և զանազան ուրիշ հարցեր ամեն օր մարդուց կյանքի մեջ ներկայությունը։ Անոնք, որոնք միշտ կշփտան, չգարձեք, որ դժվարություն չունի, անոնք կփորձեն ժպիտով դժվարություններ ներդնել։ Ամեն մարդ ունի դժվարություն, բայց դու որ կան դժվարության մեջ կվստահիս արարիչին, որպեսզի պաշտպանվիս արարիչը։ Պաշտպանություն ուզենք, բայց պաշտպանության առաջ վստահություն պետք է։ Ուզես պաշտպանվիր, ամեն մարդ ուզես պաշտպանվիր, հապայիրի բոլորս միասին վստահին Աստծո ավելի։ Չորրորդ կետ, դերը կփրկե, դերը կփրկե, կպաշտպանե քեզ և կփրկե քեզ, դերը կպաշտպանե քեզ և դերը կփրկե քեզ։ Հիսուս Քրիստոս աշխարհ եկավ հետևյալ կարևոր ճշմարտության համար, որպեսզի մարդը փրկե։ Հիսուս Քրիստոս աշխարհ եկավ, որպեսզի փրկության ուրախ նուրը դա մարդուն, մինչ այդ մարդը շփոթած վիճակի մեջ, մարդը շվարած վիճակի մեջ, դակնաբահար, ընկճված, գարիկ ուներ փրկիչին և եկավ փրկիչը։ Աստված իր որդին փրկիչը Քրիստոս աշխարհ դրեց, ոչ թե միայն այդ օրվա մարդոց համար աշխարհ դրեց, այլ բոլոր ժամանակներում բոլոր մարդոց համար դերը աշխարհ դրեց իր միածին որդին։ Երբ վստահիս Աստծո, պաշտպանվիս Աստծո մեջ, և թագավորին բարերով Դավիթ, նույնիսկ երբ որ մահացվեր ծորերեք անցնիս, փունչարիք են չես վախնար, որովհետև Աստված քեզի հետ է։ Ուրեմն, ով է կուպրգիչը դայսով, ինչը դարդուցած ես կուպրգիչը դայսով, մենք բոլորս լոչված ենք միայն մեկ այդ կուպրգիչ ունենալու, և այդ միակ կուպրգիչը Քրիստոսին է։ Միայն Քրիստոս կգտնա քեզ բրկել դժվարութենը, հիվանդութենը, աղքատութենը, անոթութենը, դարաբանքեն, ցավեն և բոլոր տեսակի այլ դժվարությունները։ Ո՞վ է փրկիչդ։ Դու երբ որ դժվարության մեջ ես, դու որու գտիմես, ինչի գտիմես։ Մարդիկ կարելի որ դժվարության մեջ ընդան, իրենք իրենք բոլորն ոմար կրումի գերտան, շապինգի, շապինգ իրենց փրկիչը դարձած է։ Եվ հետո կանդրադառնան մեկ ժամ վերջ, որ ադիլա փրկություն չի բերավ իրեն, ուրախություն չի բերավ իրեն։ Ամեն մարդ այսպիսի թերությունը կամ մոտեցումը ունի, գուզե ինձինք դերմը պարիմը մեջ ըսպահ բահել, որպեսի օրվա մտահոգություններ ինքը փրկված ըլա։ Բայց բոլորս արելու կանխատարնան, որ ոչ մեկ բան մեզ դեռ փրկել մեր առօրյա դակտապերեն և դժվարություններեն, բացի միայն մեր տիրոջ մեր և մեր փրկիչը Հիսուս Քրիստոսը։ Հինգերորդ գետը այսօրվան և մեր վերջին գետն է, ապա ամբողջ հինգ գետեր միասին անգամ եւս աչքի կանցնենք, դերը կկատարե։ Խոստում տվավ, խոստումի ետևը կերա։ Մենք երբեմն խոստում ունենք և մեր տված խոստումին ետևը չենք կերար։ Խոստում ունենք մեր նմանին, մեկ իր ծավակին միսը ծնողքին, մեկը բարեկամի, մեկը ծանոթին, և խոստումի ետևը երբեմն չենք կերար։ Մենք խոստում ունենք մենք մեր անձին, որ մեր այս բանը մի չնեմ և որեն խոստումի դեպ երբեմն չենք կենար։ Խոստում ունենք Աստծո և մեր տված խոստումին երբ չենք կենար։ Բայց Աստված իր տված խոստումին կողքին կգենա։ Աստված խոստանա և իր տված խոստումները կկատարե։ Դերը պիտի կատարե ինչ որ ինձ խոստացավ։ Ինչ խոստացավ պիտի հարցնեք, բացեք Աստվածաշունչը և կարդացեք այն հազարավոր խոստումները, որ Աստված
հոստացավ մարդուն, որ ինք պիտի դա մարդուն, որ ինք պիտի գադարե այդ բոլորը։ Այդ խոստումներուն արժանանալու համար նախ համբերություն պետք է։ Եվ ապա հավատք։ Պիտի հավատաս, որ լա։ Ոչ թե պիտի սպասես, որ բադահի, որ դու հավատաս։ Հավատն է, որ հրաշներ կգործե։ Պիտի չսպասես հրաշ կտեսնես, որպեսի դու հավատաս։ Այս բոլորի մեջ են, այս հին կետերում մեջ են, բոլորը սա հրավիրվին, խորհրդածելու հետևակ կարևոր գետի մասին։ Աստված չանդես էր, Աստված չի մորնար, մեկ ամբողջություն է, չանդես էր, Աստված չի մորնար, Աստված չի լքեր, Աստված խուլ չէ կլսել, Աստված գույր չէ կտեսնել, Աստված համր չէ կխոսի, բայց ինքն է Աստվածը, մենք չենք Աստվածը, ինքն է ստեղծողը, մենք չենք ստեղծողը, ինք գիտե, որ ինք երբ պատասխանե մեզի մեր հարցումներում, մենք չենք գիտե երբ ճիշտ ժամանակը։ Բոլորս ավ կարիք ունի մեր կյանքի ընթացքին Աստուծո հանգստացնող պատասխանը լսել։ Մեր բարեկամի պատասխանը, մեր ծանոթի պատասխանը, հոգևոր եղբոր կամ կնոջ պատասխանը, այնքան ավ չաստ է, մեր այդ որ պատասխանը կա Աստվածաշուն չեն, երբ Աստված խոսքին ճամբով մեզի պատասխան ուդա, և Աստված պատասխան մը գտնե մեր սրտի մեջ, Աստված կպատասխան է, Աստված կտեսնե, կու բարի գործեր կտեսնե, կավակ ու ճուրը, որ դու ուդաս կարիքավորին, չանդեսվիր, կտեսնվի, Աստված նաև կտեսնե կու գրած դժվարություններդ, և Աստված ու գողքիդ է կու գրած դժվարություններդ մեջ։ Բոլոր առանք, որոնք քրիստոնյա են և Աստուծո խումբի մասը կազմեն, Աստված քրիստոնյաներում չի խոստանա առանց փորձանքի կյանքը, Աստված քրիստոնյաներում խոստանա փորձանքի մեջ դոգունություն։ Մարդիկ կան երբեմն, որ կարծեն, եթե հոգևոր դառնան, աղոթող դառնան, դժվարությունները պիտի հեռանան իրենց կյանքեն, մարդոց կյանքեն։ Դժվարությունները պիտի շատնան, պիտի չի հեռանան։ Բայց գանքդ պիտի զորանա, Աստվածային ուժը քո մեջ պիտի զորանա, տիրոջ ներկայությունը առավելագույն չափով քո պիտի զգաս, ուրեմն մենք քրիստոնյաներս հրավիրված ենք անդրադառնալու, թե Աստված կտեսնե, ապա Աստված կպաշտպանե, չերթան ու մարդուկով, մարդը չունի այնքան ուժ, որ քեզ պաշտպանե, կուտը դժվարություններուն և դակտաբներուն մեջ, Աստված միայն գրնակ հեզ պաշտպանել առավելագույն չափով։ Տիրոջ պաշտպանությունը քեզ գարաշնորդե փրկության, որ ամենեն մեծ ուրախությունը պետք է դառնա քեզի համար, թե դու փրկված ես, ինչ կնշանակ է փրկվին, կնշանակ է ազատագրվին, անկախանալ, քրիստոնեությունը քեզ չի գաբել, քրիստոնեությունը քեզ գազատակրե, քրիստոս քեզ չամփոփե, քրիստոս քեզ թեև ուդա որպես դու դրճիս, ուրեմն փրկությունը ազատության դիտանի մարդուն, և ազատության մեջ զաստված պաշտելը սովեցն է մարդուն։ Վերջապես, Աստված իր խոսումները պիտի գադարե, գադարած է և կգադարե։ Իր դված խոսումները գադարե, բայց խոսումները, որ պիտի գադարե, քեզ մեր փամնա ուզևոր այդյա գադարե։ Աստված կսե օրինակի համար, այնքան ադեմ, որ կվստայիս ինձին, դու առանցի միրի չմնաս, բայց երբ չես վստայիր Աստծո, դու առանցի միրի մնաս, Աստված խոստումը ուդա, բայց փոխարենը հիշեցումը գադարե քեզի, Աստված հավատարմությունը ուզե, որ իր սերը դա քեզի, Աստված հնազանդություն ուզե, որ իր օրհնությունը դա քեզի, Աստված ուզե, որ դու խոնարհ լաս, որ իր մեծությունը դա քեզի, իր մեծութենեն դա քեզի, իր բարձութենեն դա քեզի, ահա այս հին գիտելով, որ այսօր մեր խորհրդատության առարկան դառնան, թարցան, և մեր մտածումներում մեջ, թող եսակի դեր գտնեն։
Անկամիվս գարթան 138-րդ ծավոսը, որ գսել։ Ապոտ սրդով կողություն գհայտնեմ կեզի, ով դեր։ Հեշտակներուն է գայության գներկողեմ կեզ, գերկրբակեմ սուպ տաճարիտ և կողություն գհայտնեմ կեզի, հուսիրույն և ավդարությանդ համար, որովհետև ամեն ինչ է կերազանց են և անունդ և խոստումները, և օգնության գանչեցի ինձի պատասխանեցիր և զորությունս պազմապատկեցիր, աշխարհի բոլոր տակավորները պիտի կովերգեն քեզ, որովհետև լսեցին քո տված խոստումներդ և պիտի երկապանեն քո գործեր դսելով մեծ է փառքը դեր։ Բարձր է դերը, բայց կտեսնե խոնարհները, և հերույեն կճանչնա մեծամունքները։ Նույնիսկ երբ որ նեղություններ եք անցնիմ, թուն իմ կյանքս կվաշտանես, ձեռքդ կերկարես և զիս կպրգես, թշնամիներուս հարգութենեն։ Դերը պիտի կատարե ինչ որ խոստացավ ինձի, դեր հուսերդ հավերժական է, մնայուն է, հավիտենական է, արարածներդ հնավ երեսի վրա միցք էր։ Այս պտածումներով եկեք կոնարեցնենք ներկլուղները և դեր ողոմյան երկենք միասին, որպեսի բոլորսալ աստուծով օրհնության արժանանանք և բոլոր մարդիկ քրիստոնյաներ, հավատացյալներ չինան երեսի վրա մեղքին պատճարով, այլ հնարին աստուծով աստուծ մեզ զորություն խնդրելու համար։ Ամեն։ Oh,
Amen.
մեջ անգամ եւս պատիվը դվիր մեզի, որպեսի հրեշտակներուն հետ օրհնապանենք, կովերգենք, կուհապանենք քեզ։ Որքան է պատիվը դրված մեզի երկինքեն, որ մեզ գարաշնորդե հոգեկան անսահման ուրախության, եւ ունենանք ներքին ծնծությունը, թե գրնանք կանչել անուն Աստուծո իր դաճարի մեջ, օրհնապանել իր մեծությունը, կովապանել իր անսահման սիրույն մասին, պատմելով նաև նույն այդ սիրույն մասին։ Դե, շնորհակալ եք, որ այսօր ծորվեցուցիր մեզի և հիշեցուցիր մեզի, որ թուն տեսնող Աստված ես, որ ոչ մեկ բան կան տեսես, այլ ճիշտ ժամանակին թուն կպատասխանես։ Դեր շնորհակալ ենք, որ սորվեցուցիր մեզ այսօր և հիշեցուցիր, որ թուն պաշտպանող Աստված ես, կյանքի բոլոր դժվարություններու մեջ, դակնակներու մեջ թուն կպաշտպանես ու ընդրյալդ։ Դեր թուն խոսում չդվիր մեզի, որ մենք դժվարություններ պետք չունենանք մեր կյանքի ընթացքին, բայց խոսում դվիր մեզի, որ պիտի պաշտպանես մեզ, երբ մենք վստահենք քեզի։ Դեր այստեղ հավաքված այս բազմությունը այսօր անգամ ևս կվստահի քեզի, կխնդրեմ, որ պաշտպանությունը անբագասնես մեր բոլորի վրայեն, մեր ընտանիքներու վրայեն, բոլոր մարդոց վրայեն։ Դեր թուն փրկիչ Աստված ես, ոչ թե միայն կպաշտպանես, այլ երբ մենք դգարանանք և ինան, թուն կփրկես, կազատես, կհանես մեզ, ոտքի կանգնեցնես մեզ։ Այս պատճառով ինչպես չոր ներքենք ու անունդ և երախտագիտական բարել ինչպես չանասան են դեր։ Դեր, թուն խոստումդ գաբարով Աստված ես, բազմաթիվ խոստումներ դվիր դեր բոլոր մարդոց համար, մեզի համար։ Դեր, դուր զորություն մեզի, որպեսի մենք կարենանք առավել ևս վստահել խոստումներուն կատարմանը և խոստումները տեսնելու լույս և ուրախություն ունենան։ Դեր հավատք և իմաստություն դուր մեզի, այո, որպեսի շարունակենք բացարձակ վստահության մոտենալ քեզի, քեզմով լեցվելու և մեր անձը քեզմով զորացնելու։ Այսօր մենք կարդացինք 138-րդ Սաղոսի մեջ ովասված, որ դու կբազմապատկես քու մարդու զորությունը։ Դեր բազմապատկե այստեղ հավաքված մեր բոլոր եղբայրներուն և քույրերուն զորությունը իրենց անձնական կյանքի մեջ, քորձի կյանքի մեջ, ընտանեկան կյանքի մեջ, որպեսզի կարողանան հաղթահարել բոլոր տեսակի դժվարություններ միշտ ու փառքիդ համար և միշտ ու անմիտ համար։ Դարձյալ շնորհակալ ենք քեզի այսօրվան համար, փառք քեզի այսօր վնե սկսյալ, երեկ վնե սկսյալ, մինչև հավիտյալներ, ամեն։ Օրհնյալ եղերուի շնորհած սրբովին, երդակի խաղաղություն և Հիսուս Քրիստոս եղիցի ընձեզ ընդամենեսյալաց, ամեն։